Այժմ փոստաստ փոխանցեմ իրավաբանական գիտությունների թեկնածու Երևանի պետական համալսարանի դասախոս եւ PLL partnership ընկերության հիմնադիր պարոն Սիմոնյան։ Azadlı sancağına gayet sağlam savaşlarımızın ve sakarlarımızın bir tanesini göstermek istedim. Ama artistler avının artsak bu faydalı ve sağlam karşısında miş uraf emirler Fransiyakar namazdan tek alıp ve diğer Fransiyakar insanlarından bir şüphede o da tarzı güvenilmiş bu kumet ve avazanatik dedi. Բավականին յուրահատուկ է, որ դայցիլը, որ սկզբը նաեւ ուսանողների է, սկզբնականի ուսանողների, դասական ուսանողների, ամեն համալսարանի ուսանողների իրենց յուրահատկությունը ցույց են տալիս, որ դա նշանակում է, որ կարևոր է ամենուր ճարավորում է սեփական ձեր գումում ճարավորված մեկ ճարավորված ուսանողը բավականին ինչպես սպաս ապահովել է կարգին, ինչպես ժամանակավորել է դերևս սկսել Ղազնիկով Հայաստան բանակցության ոլորտի մեջ հաստատել, որովհետև դիգիտալ տեխնոլոգիաները օգտվողներ պատահի առաջ գնան, հետո Ղազնիկով դերևս գնան, բայց այնուտենց որ ժամանակակից աշխարհը այլ մարտահրավեր է ներառում, որովհետև հասարակական կյանքը տարբերություն ստանից 100-200 տարի առաջ շատ ավելի արագ է զարգանում, քան կարելի է ենթադրել։ Եվ բավականին ուտանգավոր է չկարգավորել այնպիսի հարաբերություններ, որոնք կարգավորման հարաբերություն ունեն, և սպասել, թե մի օր տեխնոլոգիաների դասական վիճակի երբ որ իրավունք հարգելով հնարավորություն ունենա նրանց հետևից գնալ։ Ինչպես միջև ցանկացած տեխնոլոգիա հասարակական հարաբերությունների վրա էական ազդեցություն ունի, երբեմն նաև պայմանավորում է դրա հետագա զարգացումը։ Իրավունքը որպես գործիք տեխնոլոգիաների ոլորտը կարգավորելու համար արդիական է դարձել դեռևս վաղուց 18-19-րդ դարից սկսած, երբ որ տեխնոլոգիաները սկսեցին դառնալ տնտեսության պետական քաղաքականության հիմքը, իրավունքը վերնապահեց բոլոր և ըստ էության ուղղություններ նրան մինչև այս։ Այսօր մեծ արտահրավեր է արդեն։ Իրավունքը շատ ավելի դանդաղ է զարգանում տեխնոլոգիաները։ Առաջ է դեր ստանդարտ զարգանում կան տեխնոլոգիան, բայց բազմաթիվ հիմա տեխնոլոգիաները երկրաչափական պրոգրեսիա են զարգանում։ Իրավունք կարծում հանրահաշտական պրոգրեսիա են զարգանում, և այս ամբողջը այս երկու զարգացումների միջև գնալով խորանում է։ Եվ մեր բոլորի իրավաբաններից արդեն դեր նշանակությունը այս ոլորտում գնալով ավելի է։ Մենք առաքելություն ունենք նախև առաջ հասկանալ այդ տեխնոլոգիան ինչպես ինչպես է աշխատում։ Հետո ինչպես է ազդում հասարակական հարաբերությունների վրա, պետության քաղաքականության ներքին հարթակում քաղաքականության վրա, և փորձել կանոններ սահմանել, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն ազդեն այդ տեխնոլոգիաների ներքո գտնվող հարաբերությունների վրա, այդ տեխնոլոգիաների վրա ինչքան է փորձես իրավունքով չես կարող, ասես ինչպես կարող տեխնոլոգիաների արագընթաց զարգացումը դանդաղես, եթե փորձես կպայքի իրա, դրա համար շատ երկրում չպետք է փորձ կատարվի դանդաղացնել զարգացումները, պետք է փորձ կատարվի պահանջարկը։ Հիմա այս բնագավառում, երբ որ փորձում ենք ուսումնասիրել, թե ինչ է ընդհանրապես անում արհեստական բանականությունը իրավաբանական մասնագիտության հետ կամ իրավաբանի մասնագիտության հետ, առաջին ոլորտը, որ իրականորեն նկատելի է դառնում, դա աշխատաշուկան է։ Ինչ է աշխատաշուկան, որովհետև արհեստական բանականությունը կամաց-կամաց փորձում է տեղավորվել այն վայրերում, որտեղ առաջ աշխատում են իրավաբանները։ Ինչպես կամաց իրավաբանի որոշ գործառույթներ իր վրա վերցնում արհեստական բանականությունը։ Այսօր էլ աշխարհում կան որոշ գործիքներ,
որոնք այս կամ այն չափով օգտագործում են հարստական բանականությունը իրավաբանական խնդիրներ լուծելու համար։ Ինչպես է դա կատարվում։ Դրանք հիմնականում զարգանում են մասնավոր, եթե մասնավոր ոլորտներում գործարարները փորձում են ավելի քիչ ռեսուրս ստացնել, ավելի քիչ արդյունք ստանալ։ Հարստական բանականությունը աշխատելու արագության տեսանկյունից, միտք գեներացնելու տեսանկյունից շատ ավելի արագ է աշխատում, քան մարդկանց շատերի ուղը, ասենք բոլորի ուղը, շատերի ուղը։ Եվ այս տեսանկյունից գործատուների համար հարմար է մեկ մեքենա ստեղծել, որի օգնությամբ մի քանի իրավաբանների կամ 100 իրավաբանի աշխատանքի կատարի, քան թե 100 իրավաբան վերցնի աշխատանքային պայմանագիր կնքի, ճակատավոր ասել նա նազու կուզը քաշի, վերջում էլ կամի խնդիրների արդ։ Բայց արդյոք իրավաբանի բոլոր տեսակի աշխատանքները կարող են կատարվել հարստական բանականությամբ։ Կարծես թե ոչ։ Հիմնականում տեխնիկ իրավաբանի աշխատանքները ի վրա վերցնում այս գործիքը։ Իսկ տեխնիկ իրավաբանի աշխատանքները ո՞ն են, Հաստատել կազմել սկսած սովորական հայցադիմումից վերջացած բարդ պայմանագրերը արդեն գործիքներ կան, որ կատարում են հարստական բանականությունը։ Որոշակի ալգորիթմներ կան, որոնք կարողանում են ավելի ներդաշնակեցնել կողմերի շահերը այն աստիճանին, երբ որ կնքվող պայմանագիրը դառնում է երկու կողմերի համար պակաս վտանգավոր։ Այս տնտեսության մեջ շատ է օգտագործվում մեշի հավասարակշռություն գաղափարը, որը իրավաբանության մեջ է վերջերս սկսել օգտագործվում, որպես իրավունքի նորմերի որոշակիացման միջոց։ Եվ մեշի հավասարակշռության մեթոդի օգտագործման միջոցը հարստական բանականությունը փորձում է հավասարակշռել օրինակ պայմանագրի կողմերի շահերը այն աստիճանին, երբ որ մեկը մյուսին նվազ կտան կներկայացնի, կողմից հապտում տեղ ունենա, ինչ կողմը չի կարող առավելագույն շահույթ ստանալ։ Այսինքն գործիք է, որ երկու կողմերին է օգտակար։ Այս գործիքը շատ դեպքերում օգտագործվում է դատական ոլորտում հետազոտություն ներկայացնելու։ Երբ որ մեծ քանակությամբ դատական ակտեր պահպանվում են որոշակի սերվերներում, հարստական բանականությունը դատական ակտերը կարողանում է այնպես օգտագործել, որ դրանցում արտահայտված իրավական նշանակության որոշակի եզրահանգումներ միանգամից որոշակիացնի և տրամադրյալ մարդուն, ով ուզում է դասկանալ։ Ինձ պատկերացրեք իրավաբանական գրասենյակի մեջ կարծում է հին իրավաբան, որ թե որ պետք է փորձագիտական աշխատանք կատարեն, վերլուծեն առկա բոլոր նախադեպերը, ոլորտային նախադեպերը, եթե հնարավոր է նաև միջազգային ոլորտում արդա նախադեպային իրավունքը, որ տրամադրեն գործադրույին լավագույն նախադեպերը և դրանցում արտահայտված իրավական դիրքորոշումներին կարծիքը։ Ինչքան ժամանակ կգրասենյակ։ Գործիքի համար, իր հարստական բանականության գործիքի համար դա կարող է թեպետ ընդհանուր արդյունք։ Երկա այդպիսի գործիքը իրականում օգտագործվում։ Կա որոշակի այսպես աշխատան, որ տարվում է ավելի իրավական խորհրդատվության տրամադրման բնագավառում, երբ որ հարց է գեներացվում և այդ հարցին հարստական բանականություն իրավական պատասխան։ Ասեն, հասարակ քաղաքացին ուզում է որոշակի ոլորտի իրավական կարգավորումների վրա տեղեկատվություն ստանալ, հարց է գրում համակարգին և համակարգը տալիս է նրան մատչելու պատասխան, տրամադրելով նաև իրավական որոշ հանքերը, որը նա հետագայում կարող է օգտագործել ինքնաթիռ լուծելու։ Եթե նա դիմել իրավաբանին, ժամը վճարել ժամին համար օրինակ 200 դոլար, որոշակի ժամանակ ծախսել, ավա ավելի քան համար, իսկ եթե դինում են գործիքին և ստանում են մի քանի դոլարում նա պայքյանը միջացի պատասխանը և վճարում են մենք 10 դոլար, միանշանակ կրգի այս երկրորդ տարիրը։ Սա նշանակում է, որ մենք ունենք մրցակից, ազգում է իրավաբաններս ունենք շատ դուրս մրցակից և դա տեխնոլոգիան։ Եվ այլևս չեմ կարող կնացի դեմ ընդունելով աջակցողներից պահանջել առնչված բացահայտություն, այլ պետք է մրցակցեն տեխնոլոգիաները։ Կամ մենք պետք է զարգանանք այն մակարդակի, որ միևնույն որոշումները, դիրքորոշումները արտահայտեն կարճ ժամանակահատվածում և ավելի որակյալ, կամ պետք է խափանենք տեխնոլոգիաների զարգացում։ Կարծես թե լավ չի, որ մի բանի զարգացումը խափանել, ավելի լավ է մենք զարգանալ։
Այսինքն ինչպես պետք է զարգանան որ կարողանան մրցած։ Արդյոք մեր կրթական համակարգը այսօր պատրաստ է համադրել այն դրիքը մեր իրավապահներին, ովքեր որ կարող են համառորեն եւ արդյունավետ մրցածել հայաստանական մանկականությունը։ Այդ տարիք չկա մրցած։ Կարելի այն ոլորտը, որ ստացվում է այդ բանականությունը, կողմերը այդ ոլորտը բանականությանը, եւ մենք զարգացնենք այլ ոլորտը։ Բայց շատերի կարծիքով, շատ հետազոտողների կարծիքով պետք չէ ցածել տեխնիկայի հետ։ Չափավոր մրցակցություն կարելի է, բայց պետք է զարգացնել իրավաբանի մոտ այլ մտածողություն, որը արդեն մեխանիզացված մտածողություն չի, դա հայաստանական բանականությունը դեռևս մեխանիզացված մտածողություն է, ունի որոշակի կարողություններ արդեն վերջերս տեխնոլոգիան հասել նպատակի, որ ստեղծագործում է նոր բան ստեղծում, արդա ինֆորմացիա ունի դրա, բայց ամեն դեպքում այն ստեղծագործական մակարդակը դեռևս չունի, որը որ կարող է մնալ մարդու մեջ։ Մենք եթե մենք կարողանանք իրավաբանի ուղղը այնպես զարգացնել, որ շեշտ դրվի իրավական ստեղծագործության վրա, միգուցե մեր իրավաբանների կարիքը շուտով դեռևս մի քանի տասնամյակ ունենա։ Չեմ կարող ասել ավելի երկար, գիտես ինչ կկատարի։ Դրա համար կրթական համակարգին էլ է հասկորեն ազդում տեխնատիկը։ Եվ կրթական համակարգը, եթե մինչև այսօր թեր մեր եվրոպացի գործընկերների, եթե ամերիկյան գործընկերների կարծիքով պետք էր ավելի շատ պրակտիկ ոլորտային ճյուղային լիներ ուսանողները, հիմա կարծես թե հակառակ դրամաբանության մեկից ավելի շատ տեսաստեղծագործական, այսինքն մենք ստեղծում ենք ունիվերսալ իրավաբաններ, թեկուզ ոլորտում ունիվերսալ իրավաբաններ, ովքեր ունեն ստեղծագործելու կարողություն, որովհետև եթե նրանք պարզապես փող ստեղծելու կարողություն ունենան, պայմանագիր գրել կամ դատական հայեց գրել, նրանք կարծես թե կարող են պատվել հայաստանական բանականության հետ համացային պայքարում առաջիկա մի քանի տարիների ընթացքում։ Հայաստանում դեռևս դա մեծ կոնտեքստ չի ստացել, բայց չգիտես ինչքան հավատացան կտարածվում նաև մեզանիկան, որ մենք մի քայլ առաջ պետք է ունենք և պատրաստ ենք։ Այստեղ գալիս է արդեն մեր բնակավար, կրթական բնակավարի կարևորումները ինչպես հիմա կարծես թե Եվրոպան կամ Ամերիկան իր կրթական ինստիտուտները զարգացրել են դրամաբանության, որ շուտ դերում է պրակտիկ ոլորտների վրա և ստեղծում են պրակտիկ իրավաբաններ։ Եվ մենք էլ փորձեցինք այս վերջի շրջանում ընթորինակել այդ համակարգը, բայց կարծես թե չհասնելով վերջնակետին, որովհետև դեռևս չենք ասել այդ մակարդակը, ինչ որ Եվրոպան ուներ սրանից առաջ 10-15-20 տարի առաջ, հիմա էլ ուրիշ մարտահրավեր է մեզանում առաջացել։ Հիմա շեշտը պետք է մենք ստեղծագործ մի ուղղությամբ իրավաբանների մեջ։ Դա նշանակում է, որ մենք միևնույն ժամանակ պետք է պրակտիկ դիտելիք տանք, որ մեր իրավաբանները դուրս գան այսօր աշխատանք կտրեն երկրում։ Մյուս կողմից էլ ապագա իրավաբան ունենալու համար տեսական մտածողությունը, ներուծական ունակությունները, ստեղծագործական ունակությունները պետք է զարգացնեն իրավաբանների մեջ, որ նրանք 5 տարի աշխատելուց հետո չգնան դուրս փոշակ հետագա մի 10 տարին են կարողանում աշխատել, օգտագործելով իրենց արդեն հմտությունները, որոնք ստացել են կրթական հասարակության։ Սա իհարկե մարտահրավեր է, և սա անգծելի մարտահրավեր չէ։ Պարզապես ցանկացած մարտահրավեր պետք է հիշեն, որ հնարավորությամբ նոր դուր է ստացում և աշխատաշուկան ճանաչելու և կրթական համակարգը զարգացնելու։ Մենակ և Եվրոմիությունը իմ հանտաժողով, Եվրոպական հանտաժողովը և Եվրոպորտի միություն գործող կոմիտեները արդեն մեծ քանակությամբ իրավական փաստաթղթեր մշակել են, որոնք վերաբերում են արհեստական բանականության ոլորտին, այդ թվում նաև իրավաբանական մասնագիտության։ Ոդորոգին վերջերս 2019-20 թվականին Եվրոմիության տնտեսական հանտաժողովը, որը կոչվում է տնտեսական և իրավական մոտարկման, ինչպես նաև Եվրոմիության հետ քաղաքականությունների ներդաշնակիցման հանձնաժողովը, որպես երկար անունով։ Այդ հանձնաժողովի շրջանակներում ձեր կոնարձարան նախաձեռնեց մի բանաձև, որը հենց վերաբերում էր աշխատաշուկան և կրթության համակարգի ներդաշնակիցությանը,
Եվ բարեբախտաբար ընդունվեց բանաձևը, բանաձևը ընդունվեց դրեց միաձայն, որը երևական ցանցական գործունեությունը եւ արևելյան գործունեության պետությունների պարլամենտների կողմից, որը ելի շեշտադրում դրեց նրա վրա, թե ինչպես առաջիկա ինչեր դինտան հաստարին, ինչպես պետք է կազմակերպվի կրթական համակարգը, որպեսզի բավարարի աշխատաշուկայի պահանջներին, որպեսզի տնտեսությունը ինքը կրթական համակարգից վերցնի այդ բաժերը, որոնք որ նկասելու են իր հետագա ծառայությունը։ Այսինքն իրավական բազան էլ այս ոլորտում բավականին մեծ խանարարությամբ արդար։ Մեզնից մնում է ընդամենը վերցնենք, հասկանանք ապագայի տնտեսությունն ու ապագայի կրթական համակարգը ինչպես պետք է լինի։ Նոր բան չեն կորինելու, կարծես թե մեզնից առաջ էլի մարդիկ կան։ Էլի պետք է ուսումնասիրենք մեզնից առաջ գտնվող մարդկանց փորձը, բայց մի կարևոր առանձնահատկություն կա։ Այս բնագավառում մենք հնարավորություն ունենք լինել առաջինների հետ ներդրում դրսում։ Շատ հետ չէ, օրինակ վերջի 30 տարվա կտրվածքով մենք անընդհատ զբաղվում ենք իրավունքի մոտակայքում, չէ՞, Եվրոպական միության կամ այլ մոդելային հրոսկրքեր վերցնում ունենք, դեռ մտակում են։ Հիմա ոլորտը կարծես թե գնում է դեպի զրոյականացում, եւ արդյոք իրավական նյութերը հնարավորություն են տալիս, որ դու ինքդ մասնակցես իրավունքի զարգացման այդ բնագավառում, եւ ինքդ դառնաս իրավաստեղծագործը, այսինքն իրավական արժեքներ նաեւ Հայաստանը դառնալու կամ հայ իրավական դպրոցը դրամատրի աշխարհ։ Դրա հնարավորությունը կա, եւ դրա հնարավորությունը պետք է արդյունավետ օգտագործվի, ու շատ ավելի շատ անհրաժեշտ է այն նախաձեռնությունները, որ այսօր օրինակ ֆրանսական համալսարանում կատարվում է, դեպի թե մագիստրոսական ծրագրի ներկայացումը, թե կենտրոնում, որը զբաղվում է նորաձևականների ներդրողության ներդաշնակությամբ։ Եվ ես կուզենայի, որ այս նախաձեռնությունը նաև բարակից լինի, ես տեղակայում եմ, որ Երևանի պետական համալսարանում որպեսզի նախաձեռնություն կա մագիստրական ծրագրի ներկայացումը, տեղակայում նաև, որ մնացած բուհերը դեռևս հետաքրքրել են։ Դա կլինի, որ որպես այսպես առաջին նախաձեռնողներից մեկը դուք դառնաք նաև օրինակ մշտելու համար ձեր արտադրած արժեքները։ Ձեր արտադրած արժեքները մեր ուսանողների ուղերները պետք է լինեն, որոնք հետագայում պետք է շարժիչ ուժը դառնան ամբողջ նոր իրավաբանական դպրոցի զարգացմանը։ Լավ է միշտ լինել նոր ինչ-որ բան ստեղծողներից մեկը, քան թե նախկինում ինչ-որ մեկի ստեղծածը կրկնօրինակ է, չէ՞։ Համար եւ բոլորիս հաջողություն եմ մաղթում այս հնարավորում եւ հուսով եմ մեկ էլ մյուսից կօգնեմ քեզ ուսելու համար։ Հարցերի բարձրանում մեծ աճի փորձ կստանաս։